Հա, ես հեռու կանգնեմ։ Ժողովուրդ ջան, ուրեմն սենց հասել ենք արդեն Տիկին Զինայենց, պարոն Գեղամենց տուն։ Ուրեմն ասեմ սենց մի բան, ես փայտը գնելուց սենց մի հատ խնդրի առնչվեցի, երբ որ Սիսիանում հարցնում էինք փայտը ինչ արժի ու պետքա գյուղ բերվի, եղան մարդիկ, որ ասեցին մենք 2 կուբամետրի համար չենք հասնելու բան, այդ չենք կարա հասնենք գյուղ ու բացի դա մի մեքենա էլ եղավ, որ ասեց, որ մի կուբամետրից, 1.5 կուբամետրից ավել իրա մեքենան չի տանում տեղափոխության համար եւ այլն, այս քանը ինչի համար եմ ասում, ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Հակոբին ու իր ընկերներին, որովհետեւ խնդրել եմ, որ իրանց մեքենայով են եկել բարձել այս ամեն ինչը, իրանց էլ կրկնակի նեղություն եմ տվել, հիմա այս տղաները այսօր պետքա գործի լինեին, բայց գործի չեն գնացել Սիսիան ու եկել են այս փայտն են բերել, տղեկ ապրեք, շնորհակալ եմ շատ, հիմա հա, պարոն Գեղամը ընտանիքի հայրն է, ժողովուրդ, անցած անգամ լայվիցս նեղության բան չկա, Գեղամ ձեծա, պետքա մեկս մեկով օգնենք, աջակցենք, անենք, հետո մենք հասկացել ենք դուք այն ընտանիքն եք, որ հաստատ նախաձեռնող եք, ուղղակի ձեզ մի հատ փոքրիկ սենց կայծա պետք, որ դուք մոտիվացվեք, ես վստահ եմ, որ ինչ-որ հնարավորություն լինի, դուք անող մարդ եք, էլի չեք նստելու անընդհատ սպասեք, ինչ-որ մեկը ինչ-որ մի բան բերի։ Տանեմ ինձ դրուժբան ունեմ, նեղություն կասի։ Հա, տղերքը նույնիսկ դրուժբա են բերել իրանց է։ Շաս։ Հա, բայց ոչինչ, մի քիչ օգնենք ձեզ, ոչինչ։ Մի քիչ կօգնենք նոր։ Եկել հասել են տղերքը բերել են, մի քիչ կօգնենք, խնդիր չի։ Ոչինչ, Գեղամ ձեծա, նեղություն չի։ Ճուտիկ, ո՞նց ես։ Լավ ես։ Ուրեմն նայեք, ասեմ, այս նախ որ դարպասից ներս մտա, զարմացա, որ այսքան փայտ է այստեղ կուտակված ու մի կողմից էլ շատ ուրախացա, ասեցի երևի թե լայվը տեսնելուց անցած անգամվա մարդիկ ոգևորվել են ու փորձել են իրանք մեզանից առաջ ինչ որ աջակցություն ցուցաբերեն, բայց հետո որ իմացա այս ծառերը իրենց բոստանի ծառերն է ստիպված կտրել Գեղամ ձեծան, որ երեխեքը չսառեն ճյուղերն էլ լոբու շիվերն է այստեղ կուտակած, այսինքն պատրաստում էին նաև սրանք վառել, հիմա լավա որ գոնե այսքանը բերեցինք, հասցրեցինք, էլի, այս ինչքան ձեզ յոլա կտանի, Գեղամ ձեծա, մի ամիս հաստատ կտանի, չէ, հա, զգուշ, չէ, արա, ապրեք դուք, ապրեք Սկզբում այս մեծերը արեք, ժողովուրդ, սկզբից այս մեծերը արեք, մանրերը ինքը հեշտ կլինի։ Ստեղ են ասել գյուղ կանգնի, գերանք կոտրի, ժողովուրդ ուզում եմ առիթը օգտագործելով, քանի որ հիմա նորից էլի տորունիքում եմ, մինչև տղաները փայտը կկտրատեն, ես ամեն անգամ գալիս եմ ստեղ ու չեմ կարողանում այս ցավոտ երևույթին չանդրադառնալ։
Եթե հիշում եք, այս այն շենքն է, որը կոչվում է Բուժարյան։ Ու այս Բուժարյանի դուռը փակվում է քարով։ Ասել եմ ու միշտ ասելու եմ այնքան ժամանակ, բարձրաձայնելու եմ այս խնդիրը այնքան ժամանակ, մինչև վերջո լուծում պիտի ստանա։ Խնդրեմ ժողովուրդ, այս Բուժարյանն է։ Հիմա ես չգիտեմ այս քարը կկարողանամ հանեմ թե չէ, վայ մամա ջան։ Ու արդյոք ես կկարողանամ այս դուռը բացել թե չէ։ Ես սպասեք, բայց պիտի բացեմ, որ ներսն է տեսնեք, որտեղ վստահ եմ շատերը չեն տեսել։ Ուզում եմ տեսնեք։ Այ մաջ։ Մի ձեռով չեմ կարողանում։ Բացեցի։ Մի կերպ բացեցի, բայց ես կարող գլխիս ընկնի, էլի։ Կամ էլ փակվի, ես մնամ ներսում։ Չի բացառվում, բայց ես պիտի մտնեմ ներս։ Ու ձեզ ցույց տամ, որ այս մի հատ կամերաս մաքրեմ։ Ուզում եմ տեսնեք, որ այս Բուժարյանը, այստեղ կողպեկ է գցած, անցած անգամ կողպեկ գցած չէր։ Նայեք, ժողովուրդ ջան։ Այս Սյունիքի մարզի սահմանապահ գյուղ Տորունիքի նախկին անունը Մորենի, ասեմ, որ շատերը Տորունիքով սկի չեն էլ իմանում, որ գյուղն է, Մորենիով վրաս գլխի են ընկնում, այս Մորենի Բուժարյանն է, Տորունիքի Բուժարյանն է, ժողովուրդ։ Շենքը իմիջիայլոց նորակառույց է, մի 10 տարվա շենք է, ինչքան որ հիշում եմ, Արայի պատմելով անցած անգամ։ Ու այս շենքը, որը որ կառուցվել է ու իրականում պիտի ծառայի որպես բուժկետ գյուղում, առաջնային բուժօգնություն, ափսոս, հազար ափսոս, որ այս սենյակի ներսը չեմ կարող հիմա ձեզ ցույց տամ, այնտեղ այնքան հին էին իրերը, որ էլ դուստուս, հələ տեսնեմ ստե պատուհանից կարամ ցույց տամ։ Չէ, տենց չի երևում, բայց հավատացեք, այնքան հին են իրերը, որ ես ուղղակի համ ցույց եմ տալիս հիմա, համ էլ իրականում ամաչում եմ, լուրջ եմ ասում, ամաչում եմ, որ մենք 21-րդ դարում, 2021 թվականին ունենք այս տեսակ գյուղական համայնքում բուժկետ, որը որ ուղղակի կառույց է, դատարկ կառույց, որը որ իրականում պետք է ծառայի ժողովրդին, բայց ինքը չի ծառայում։ Հիմա մի քիչ այսպես խոսեմ, էլի հետներդ, տեսեք, սովորաբար գյուղերը ունենում են առաջնային խնդիրներ, ու այն գյուղերը, որոնց որ հիմա ես ծառայում եմ, այդ գյուղերը չունեն առաջնային ու վերջնական խնդիրներ, այսինքն գյուղերը բոլորն էլ ունեն խնդիր ու սկսած ջրի խնդիրից, այսինքն չենք կարողանում առանձնացնել ջրի խնդիրն է առաջնայինը, բուժկետն է առաջնայինը, թե մեկ այլ բան, որովհետև ոնց պատկերացնում ենք, ոնց կոպիտ ասած գցում բռնում ենք, և բուժկետն է անհրաժեշտություն ու առաջնային, և ջրի խնդիրն է առաջնային։ Ջրի խնդիր եթե չլինի, գյուղացին կունենա լավ բերք, բարիք, ապրուստ, կզարգանա տնտեսությունը, և գյուղացին ստիպված չի լինի, ձգտի գյուղից գնա քաղաք աշխատելու կամ էլ մտածելու, որ մի օրից մի օր գյուղը լքի։ Եթե չկա բուժկետ, ուրեմն կան լիքը խնդիրներ, այսինքն աստված չանի, եթե այս գյուղերում մի հատ երեխայի կամ մի մարդու պետք լինի առաջին բուժօգնությունը ու որը որ ծայրահեղ վիճակում լինի ու պետքա 5 րոպեում այդ բուժօգնությունը ցուցաբերվի, չեն հասցնելու մինչև Սիսիան, որովհետև մարդը մահանալու է ճանապարհին ու այդպիսի դեպքեր եղել է, ասել են շատ, որ եղել է։ Հիմա ես խոսքս ուղղում եմ այն մարմիններին,
ովքեր որ իրականում պիտի զբաղվեն այս ամեն ինչով, հիմա մասնավորապես խոսում եմ բուժկետի մասին։ Ես իհարկե արդեն դիմել եմ կառավարություն, ավելի մանրամասն ներկայացնելու համար պետքա դիմենք թիմին, առողջապահության նախարարությունը մոտավորապես արդեն գիտեմ ինչ պատասխան է տալու, ասելու է դա թիմերին է բնորոշ այդ գործը անելը, բայց ես ասեմ, որ երկուստ եք պետքա զբաղվեք այս հարցով, որովհետև եթե կա խնդիրը վերաբերվում է գլխից է, այն որ ձուկը գլխից է հոտած լինում, իհարկե չեմ ուզում, ամեն անգամ ասում եմ չշեշտեմ, բայց չի լինում, այս ամեն ինչը ժողովրդի 30 տարիների արդյունք է, նոր այս 2 տարում չի ձևավորվել կամ 3 տարում չի ձևավորվել ու շատ եմ ուզում, որ այս մեր նոր կառավարությունը, որը որ ունի իրականում սրտացավ աշխատակիցներ, որոնց ես ժամանակ առ ժամանակ հանգում եմ ու շփվում եմ, առիթ է լինում, ուզում եմ, որ ձեր ուշադրությունը դարձնեք այս գյուղերին մասնավորապես, որովհետև Սյունիքի այս 4 գյուղերը, որոնք սահմանամերձ են ու սահմանապահ են, պարտադիր պիտի ունենան բուժկետ, բուժարան, եթե ոչ անհատապես բոլոր գյուղերում, գոնե 3 գյուղում կամ 4 գյուղում մի հատ մեծ լավ բուժկետ բուժարան ունենանք, որ կսպասարկի 4 գյուղերին հավասարապես։ Ես վստահ եմ ավելի լավ ունենանք մի հատ լավ մեծը ու լավը ու բոլոր սարքավորումներով հագեցած ու ամենակարևորը առաջնային բուժզնությամբ ու առաջնային բուժօգնությամբ հագեցած դեղորայքներով ու սարքավորումներով գոնե լինի, որ մարդիկ իրենց հենց այդ պարագայում գոնե ապահով զգան։ Տեսեք, հայրենասիրությունը մենակ բառերով ասելով չի, հայրենասիրությունը ուղղակի գոռալով չի, հայրենասիրությունը հենց սենց բաներից է սկսվում, այսինքն եթե մենք ուզում ենք մեր երկիրը չլքի հայը, մեր գյուղացին, սահմանամերձ գյուղը չդատարկվի, հենց սենց բաներից է սկսում, այսինքն այդ ամեն ինչի հիմքում սենց մանրուքներն են ընկած, իհարկե սա ես մանրուք չեմ համարում, որովհետև սա չի կարա մանրուք լինի այս գյուղական համայնքների համար, սահմանամերձ գյուղի համար, բայց հենց այս տեսակ բաներից է սկսում։ Ամեն մեկս, երբ որ գլուխներս բարձին ենք դնում, մի հատ մտածենք, ինչ ենք արել մենք այս մեր երկրի համար ու որպես պահանջատեր արժի, որ մենք պահանջով հանդես գանք, թե ոչ։ Եկեք ամեն մեկս մեր լուման ներդնենք, մեր լուման ունենանք, ու այդ լուման պարտադիր չի գումարային տեսքով լինի, ինքը կարա այլ ռեսուրս լինի, որը որ կծառայի հենց գյուղական համայնքին, հենց սահմանամերձ գոտուն ու փորձենք այնպիսի դիրքերում հանդես գանք, որ հենց սահմանապահ գյուղացին ինքը իրան մենակ չզգա։ Ես ինչու հայտնվեցի 4 գյուղերում, ինչու որոշեցի, որ պիտի ծառայեմ 4-5 դաստակերտը քաղաք որպես փոքր այդ 5 գյուղական համայնքներին, որովհետև ես մտածել եմ, որ ես պիտի պատերազմական օրերից հետո առավել ևս միշտ եմ արել կամավորություն, միշտ եմ սոցիալական աշխատանքների մեջ եղել, միշտ եմ փորձել ազգիս համար ինչ-որ բանով օգտակար լինեմ, պարզապես պատերազմից հետո էլ ավելի կարողացա մի պահ շունչ քաշեմ ու շարունակեմ։ Պատերազմից հետո պարտքի զգացողությունը էլ ավելի ավելացավ ու հիմա ոչ միայն ծառայում եմ այս 5 գյուղերին սահմանամերձ, այլ ծառայում եմ նաև Էդգարիս ու իր ընկերներին զինակից, ովքեր որ իրանց կյանքը տվեցին հայրենիքին ու կյանք են տվել մեզ, որ ապրենք ու այդ կյանքը պիտի ճիշտ ապրենք։ Ու ուզում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը այս ամեն ինչը տեսնելով մի հատ իր մեջ ուղղակի անալիզ անի, արդյոք ես պետք եմ իմ հայրենիքին, թե ոչ։
Արդյոք ես կարող եմ ինչ-որ մի բանով օգտակար լինել իմ հայրենիքին, թե ոչ։ Եթե պետք չեմ բնականաբար մտածում եմ գնալու մասին, հայրենիքս լքելու մասին, բայց ես վստահ եմ այն ընկերները, ովքեր որ ինձ շրջապատած են ու որոնց շրջապատում ես կամ բոլորն էլ հայրենասերներ են ու բոլորն էլ ուզում են ինչ-որ մի բանով աջակից ու օգնություն ցուցաբերեն սահմանամերձ գյուղերին ու ընդհանրապես պարտադիր չի սահմանամերձ գյուղերին, այլ թեկուզ քաղաքում ինչ-որ մի բանով օգտակար լինեն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ, ուզում եմ ևս մեկ անգամ ասել, որ ես ամեն անգամ մեծ հպարտությամբ եմ գալիս Սյունիք, ավելի սենց հպարտությունը ինձ, չգիտեմ, էփում է, ինչի համար, որովհետև եթե կան մարդիկ, որ մտածում են, որ վաղը միսօր Սյունիքը մերը չի լինելու, Սյունիքը հանձնվելու է ու եւ այլն, ես երբևիցե այդպիսի բան չեմ մտածում ու չեմ պատկերացնում ու հակառակը այդ ավելի է ուժեղացնում ու միշտ իմացեք ինչը որ մեզ չի սպանում, ինքը մեզ ավելի ուժեղացնում է։ Երևի այսքանով հիմա սահմանափակվեմ, խնդրում եմ տարածեք, թող բոլորը տեսնեն, որ գյուղը այս տեսակ խնդիր ունի, բուժարանի խնդիր ունի ու բուժկետի խնդիր ունի ու ես եթե իմ աղջիկ հալով կներեք այդ արտահայտությանս համար, բայց պետք է ասեմ, տնավարի ասեմ, եթե ես կին լինելով նայում եմ այս պատերին, մի րոպե, նայում եմ այս պատերին, հեսա շենքը ընդհանուր ցույց կտամ, շենքին ու հասկանում եմ, որ ստեղ շատ այդքան մի մեծ գումարների հետ կապված բան չի շենքը վերանորոգելու համար ու հետո անհրաժեշտ իրեր տեղադրելու համար, ես մտածում եմ, որ եթե կա ցանկություն, ուրեմն կարա իրագործվի նաև սա։ Կառավարության համար, թիմի համար մասնավորապես այս շենքի ծախսերը ուղղակի կոպեկներ են։ Եթե մենք վերցնենք լավ մոտավորապես 1 միլիոն կարող է կտուրի համար գնա ու հետո ծախսերը ներսի այդ կահավորման ծախսեր լինեն ու առաջնային բուժօգնության պարագաները լինեն սկզբի համար, էլի եմ ասում ժողովուրդ, սրանք կոպեկներ են մեր կառավարության համար ու ես վստահ եմ սրանից հետո ինձ արձագանքելու են մարդիկ, ովքեր որ կարողանան աջակից լինել եւ ասեմ եւս մեկ անգամ, ես արդեն 2 անգամ դիմել եմ, սպասում եմ պատասխանի, իհարկե դեռ այստեղի համայնքի թիմին չեմ դիմել, բայց վստահ եմ, որ ինձ դիտում են ու շարունակելու եմ դիմել, հիմա պիտի ամենածանր գործը անեմ, փորձեմ, օյ, դուռը փակել Պրիմիտիվ բան է, ժողովուրդ, այս դուռը արժի 35,000 դրամ, ընդամենը, որը որ կարելի է բերել դնել։ Հակոբ, մի հատ արի ինձ օգնի այս դուռը փակենք, էլի, բացեցին կատարակը։ Տորունիքը հրաշք բնություն ունի իմիջայլոց, ասեմ, այս ծառերը ապրեցնող են։ Ինչ կլինի մի հատ արիս բանը դուռը քարը դնենք, ես մի կերպ բացեցի, բայց հիմա չեմ կարողանում փակեմ։ Էդի պետք է մի քիչ վերև բարձրացնենք նոր։ Ես սենց պահեմ, չես կար, էդի ծանր է, այդ ձեռքը։ Սո, ապրես, մերսի։ Լավ, ժողովուրդ ջան։ Կհանդիպենք հաջորդ լայվովս արդեն Էդգարի ստանը։ Այսօր պետք է պատուհանների չափսերը գանվերցնեն։ Որ կամաց սկսենք վերանորոգման աշխատանքը այս տարի ինչքան որ կհասցնենք
ինձ թվում է մենակ պատուհաններով կսահմանափակվենք, որտեղ եղանակը արդեն ցրտում է, իսկ արունը արդեն կսկսենք կոնկրետ ներսի կոսմետիկ աշխատանքները, շինարարական աշխատանքները, որովհետև պլանավորել եմ, որ մենք մայիս-հունիս ամսին արդեն պետքա զբոսաշրջիկներ ընդունենք Էդգարիստանը ու կամաց-կամաց սկսենք գյուղական ծրագրերը իրականացնել, կամաց-կամաց սկսենք գյուղական զբոսաշրջությունը զարգացնենք, ամենակարևորը այդ ամեն ինչի հիմքում իմ համար ամենացանկալին ու ամենասիրված պահը որ լինելու է, որ գյուղացիների հետ դասընթացներ անցկացնենք, վայրի մշակաբույսերը, ինչպես ցանել, ինչպես մշակել, մի խոսքով, ոնց անենք, որ մարդիկ ունենան լավ բերք ու բարիք ու երբեք չմտածեն, որ կարելի է իրանց գյուղը թողնել ու գնալ։ Նպատակը այս ամեն ինչի դա է, այսինքն ՍՁ գաղափարը, այն որ ես ունեմ, դա վերաբնակեցնումն է գյուղական համայնքների, փրկել դեպոպուլացիայից գյուղերը ու դառնալ վառ օրինակ գյուղերը լցնելու ու վերաբնակեցնելու։ Ես ապրելու եմ Սյունիքի բնունիս գյուղում, բայց ծառայելու եմ Նժդե, Ցղունի, Տորունիկ, Դաստակերտ գյուղերին, զուգահեռ ու պարտադիր ծառայելու եմ, ինչքան որ հնարավորություններս ներեն։ Սիրում եմ բոլորիդ, կհանդիպենք բնունիսում։